Սամվել Կարապետյանի կուսակցության խորհրդի անդամ Ալիկ Ալեքսանյանը երեկ լրագրողների հետ զրույցում հայտարարել էր, թե Կարապետյանը 2 ամսից, երբ ընտրվի վարչապետ, կունենա մեկ՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Իսկ Քոչարյանին մի նոր յուղոտ տիրոջով փոխարինած Արամ Վարդևանյանը շտապեց անփորձ թիմակցին փուռը տալ, նշելով, որ կոռեկտ կլինի Կարապետյանը հարցին պատասխանի, կամ մոտավորապես նման մի բան։ Մտելովշիկ եմ, մտիտ եմ անում։ Սակայն այս պատասխանով Վարդևանյանը արշի ծառայություն մատուցեց իր տիրոջը, քանի որ անգամ Կարապետյանի արհեստական կրկնակը, էլ չենք ասում հենց ինքը, դժվար թե համարձակվի նման արկածախնդրության գնալ և հայտարարել, թե հրաժարվում է իր միլիարդների աղբյուր հանդիսացող երկրների քաղաքացիություններից։ Իսկ եթե անգամ այդպես է, ապա դա վկայում է ընդդիմադիր դաշտում տիրող գավառական մակարդակի մասին, որտեղ կարծում են, թե ժողովուրդը ոչ օրենք գիտի, ոչ էլ տարրական տրամաբանություն ունի։ Մեզ մնում է չակերտավոր ուժեղների ընտրազանգվածին տեղյակ պահել, որ Ռուսաստանում և Կիպրոսում քաղաքացիությունից հրաժարվելու գործընթացը, ըստ այդ երկրներում գործող օրենքների, տևելու է առնվազն 6 ամսից 1 տարի։